Տադը Սավետիսյան։ Շնորհակալություն։ Հարցս ուղում եմ աշխատանքի սոցիալական հարցերի նախարարին։ Լրացուն դալիչում։ Ամացեք։ Տեսեք, արդեն ակնհայտ դարձավ, որ գազի սակագինը եւս այս առաջանցի գնաճի ֆոնին ըստ էության ավելանալու է եւ այն պնդումները, որ եւ այն խոստումները, որ գազի սակագինը նույնիսկ բնակիչների համար պետք է նվազի, եւ այն բանակցությունները դրա շուրջ ապարդյուն եղան, խոստումներն էլ չկատարվեցին, փաստն է նա, որ գազի սակագինը բարձրանալու է։ Մի հարց է, թե ինչի է բարձրանում եւ ինչ չափով, ինչ կոնկրետ նաեւ տնտեսական հետեւանքներ կունենա, բայց ամենակարևորը այն արձանագրումն է, որ գազի սակագինը աննախադեպ բարձրանում է սոցիալապես անապահով ընտանիք հանդիսացող սպառողների համար, 100 դրամից 1 խորանարդ մետրը հայտով նախատեսված է բարձրանալու է 33% եւ դառնալու է 133 դրամ։ Սա ինքնին կոմունալ ծախսերի ավելացում է եւ պլյուս դրան նաեւ իրապես բերելու է նոր գնաճային ալիք այս առաջանցիկ գնաճի ֆոնին, եւ առաջին հարվածը եւ հետեւանքը ստանալու են սոցիալապես անապահով ընտանիքները։ Ձեր բերած պետական բյուջեն, որը հաստատել եք, այդտեղ նպաստների եւ նրանց ուղղող միջոցների ավելացում նախատեսված չի, բայց այդ քննարկումների ժամանակ նաեւ պարզ չէր, որ գազի սակագինը եւս բարձրանալու է, առնվազն ակնհայտ չէր։ Հիմա դուք որպես սոցիալական ոլորտի պատասխանատու, նաև պատասխանատու աղքատության հաղթարման եւ այլ ուրեմն այսպես խնդիրներում, ի՞նչ եք նախաձեռնել, ի՞նչ կոնկրետ, ուրեմն որտեվ ձեզ ավելի շուտ է հայտնի եղել այս ամեն ինչը, ի՞նչ նոր ծրագրեր կամ միջոցառումներ կան, որոնք փաստացի չկան բյուջեում, բայց դուք իրականացնելու եք այս խնդրի լուծմանը կամ մեղմանը առնվազնված։ Հարցին կպատասխանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Բարևձեզ, սարգելի պատգամավորներ, ես նախ ուզում եմ չհամաձայնվել այն պնդման հետ, որ բանակցություններ անցել են ապարդյուն, որովհետև նման գնահատականներ տալու համար պետք է գիտակցել, ինչքան է գինը սահմանին պահպանվում Հայաստանի համար և ինչ գին ունի գազը այսօր աշխարհում, թե բորսայական, թե եվրոպական առանցին երկրների համար և այլն։ Այսինքն ես գնահատականը չեմ ընդունում։ Երկրորդը, ես կարծում եմ, դուք առաջնորդվում եք զուտ այսօրվա հայտով, որը կալորիականությունից ելնելով առաջարկա ներկայացվել որպես հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովին, և դեք դոգմատիկ չի, որ այդ հայտը ընդունվելու է կամ ընդունվելու է այն ձևով, որով որ ներկայացվել է։ Ես ավելի շատ հակված եմ վստահ լինել, որ անապահով խավի համար սակագինը գազը չի փոխվելու, և այդ հնարավորությունը կա, որովհետև կարծում եմ դուք էլ պատկերացնում եք, որ կալորիականության հաշվարկի նույնիսկ կիրարկման պարագայում դա չի վերաբերվելու սպարողների մի զգալի հատված։ Շնորհակալություն։ Համաձայն արձագանքի համար։ Առնվազն տրված խոստումների ֆոնին եմ ես այդ պնդումը անում, որ գազի սակագինը չպետք է բարձրանար, բայց դա չի հարցի բունայությունը։ Նախ ես խնդրում եմ, այսինքն ձեր ասածը հիմա խոստում է, որ անապահով խավի համար սակագինը չի բարձրանալու, խնդրում եմ հստակ ասեք, որովհետև հայտի մեջ այլ բան է նշված։ Եվ երկրորդ կարևոր հանգամանքը, նույնիսկ նման պարագայում ակնհայտը, որ 25% այդ նույն հայտում բարձրանալու է վերամշակող արդյունաբերության ջերմության տնտեսություններին տրվող գազամատակարարման սակագինը, ԱԳԼՉԿ-ներին և այլն, այսինքն սա նոր գնաճային գործոններ են, որոնք որ հաշվի առնված չեն ոչ պետական բյուջեում կանխատեսված գնաճի ցուցանիշի մեջ, դա արդեն ճշտել ենք, և ոչ էլ ըստ էության պարզեր միջև տարեվերջ, նախորդ տարվա վերջ բյուջեի քննարկման ժամանակ, երբ որ բերեցիք բյուջեն։ Հիմա այստեղ առնվազն սա նաև հաշվի առնելու, ինչ սոցիալական հետևանքներ կլինի, տարբեր գնահատումներ կան, բայց էական հետևանքներ լինելու է։ Այս մասով կոնկրետ կառավարությունը ի՞նչ է նախատեսում, որպեսզի մեղմի, որտեղ մարդիկ
Գնաճի հաշվին։ Հարգելի պարոն Թադևոսյան։ Ավետիսյան։ Ավետիսյան, ներողություն, ներողություն եմ խնդրում։ Մենք այսօր ինչի մասին ենք խոսում։ Այսօր սահմանին գազի գինը 22 թվականի համար մնում է նույնը։ Այո, Հայաստանի Գազպրոմը ներկայացրել է հայտ, որով դեռևս 13 թվականին սահմանված կալորիականության հաշվարկի կիրարկման խնդիր է դրվում։ Կալորիականության հաշվարկի խնդիրը այնուամենայնիվ ենթադրում է, որ նույն այլ հավասար պայմաններում գազի սպառման ծավալի պարագայում չի փոխվում գինը, բայց իհարկե չի բացառվում, որ սպառումը կաճի, որովհետև սպառումը աճում է։ Եվ այդ իմաստով ցանկացած հետևանք հեշտությամբ ես կարծում եմ չզոքացվի։ Եթե դուք գազի գինը կապում եք ապրանքների գնի աճի հետ, ես հասկանում եմ, բայց ամբողջ աշխարհում դա տեղի ունենում, ամբողջ աշխարհում, եւ անհամեմատ ավելի բարձր եւ ավելի շատ կթանկանա գները այն երկրներում, որտեղ գազի գինը 4 անգամ գրեթե ավելի բարձր է։ Հիմա բան չունեմ ասելու, բայց բազմա բաղադրիչ խնդիրը բերել կապել կալորիականության հաշվարկի հետ, ես կարծում եմ այդ հարցի պատասխան չի ունենա։ Շնորհակալ։ Պարոն Ավետիսյան, արձագանքել եք։